Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը, հեռանկարի այս եթերաժամը կտրամադրենք մի տեղեկատվության քննարկմանը, որը կարծես թե հայկական լրատվամիջոցների կողմից համապատասխան ուշադրության չարժանացավ։ Իսկ տեղեկատվությունը հետևյալի մասին է. Վրաստանի խորհրդարանը հուլիսի 1-ին կայացած արտահերտ նիստում առաջին ընթերցման փոփոխություններ է մցրել քաղաքացիական օրենսգրքում, իսկ այդ փոփոխությամբ հայ եկեղեցին իրաբանական անձի կարգավիճակ է ստանում։ Իմ զրուցակիցը Ջավախ հայրենակցական միության նախագահության անդամ հայկական հանրագիտանի գլխավոր խմբագիր տնօրեն Հովհաննես Այվազյանը, բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Ինչու հանկարծ, ինչ եք մտածում, ինչ տեղի ունեց։ Ես չեմ կարծում, որ հանկարծ էս, որովհետև այդ հարցը վաղուց քննարկվում էր երկրում, այդ հարցը վաղուց ծեծվում էր ազգային փոքրամասնությունների կողմից, և կարծեմ, թե մեր կաթողիկոսի այցելությունը ինչ-որ չափով դրան նպաստեց, բայց պայմանավորել մեր կաթողիկոսի այցելությամբ ես չեմ կարծում, որ ճիշտ է, որովհետև այդ օրենքի նախագիծը մի օրում ոչ պատրաստվում է, ոչ էլ մի օրում ընդունվում է, ընդունվեց որպես կրոնական համայնքների կարգավիճակի մասին փոփոխություն քաղաքացիական օրենսգրքում։ Հասկանալի է, պարոն Այվազյան, մինչ դրան անցնելը, տեսեք, եթե կապում եք կաթողիկոսների այցի հետ, ապա կաթողիկոսի այցից հետո հակառակ տրամադրություններ առաջացել, որ Իլիա II-ը շատ կոշտ է արձագանքել իրավաբանական կարգավիճակ տալուն, և անորոշությունների մի այսպիսի շղթա էր առաջացել դրանից հետո, և քչերն էին համարձակվում ասել, թե ինչ կլինի կոնկրետ իրավաբանական կարգավիճակ ստանալու հարցում, և հանկարծ արտահերտ նիստ։ Այստեղ շատերը երկմտում են, որ եկեղեցին և պետությունը տարբեր մոտեցումներ ունեն, և պետական մոտեցումն է հաղթանակել դրա դեպքում։ Ճիշտն ասած, հիմա այս պահին, այս վերջին շրջանում, վրաց եկեղեցին իր երկրում այնքան մեծ հեղինակություն ունի, որ շատ դժվար է այս պահին ասել, թե պետական և եկեղեցական մոտեցումները տարբեր էին։ Բոլոր դեպքերում ես մտածում եմ, որ մեր կաթողիկոսի հովապետական այցելության ժամանակ թերևս վրաց եկեղեցու կարգավիճակի հետ կապված խնդիրներ էր փորձում լուծել Իլիա II կաթողիկոսը Հայաստանում պարզապես։ Այն ինչ, որ իրենց մոտ եղավ, իրենց մոտ ընդունվեց, սա միայն մեր եկեղեցուն չի վերաբերում։ Այնպես որ մեր եկեղեցուն չվերաբերող, ուղիղ մեր եկեղեցուն չի վերաբերում, որովհետև վերաբերում է փաստորեն Վրաստանում գործող բոլոր եկեղեցական համայնքներին, և կաթոլիկ եկեղեցուն է վերաբերում, և բողոքականների բապտիստական տեսակին է վերաբերում, և վերաբերում է մուսուլմանական հայ առաքելական եկեղեցին, հռոմի կաթոլիկ եկեղեցուն, մուսուլմանական համայնքին, հրեական համայնքին և մկրտական եկեղեցին։ Այո, այո, բապտիստներն են, նրանք բողոքականների մի տեսակ են, ճիշտն ասած, ես առաջին անգամ լսեցի, որ բապտիստական եկեղեցին Վրաստանում այդքան ազդեցիկ է մկրտականները իսկապես, դե հետաքրքիր, բողոքական եկեղեցու տեսակ է դա ընդհանրապես։ Պարոն Այվազյան, դուք նկատեցիք, կաթողիկոսի այցից հետո մեր արտգործնախարարը եղավ Թբիլիսիում, և նրա այցից անմիջապես հետո այդ արտահերտ նիստը տեղի ունեցավ։ Ես ուղղակի տրամաբանում եմ այդ ուղղությամբ։ Ճիշտ ասած, ես որովհետև լրացուցիչ որևէ տեղեկություն չունեմ, ես չգիտեմ մեր արտգործնախարարը նրանց արտգործնախարարի հետ խոսել է կրոնական հոգևոր կյանքի հայ եկեղեցու կարգավիճակի կարգավորման խնդիրների մասին, ես տեղյակ չեմ, բայց ես ձեզ ասեմ, որ մեր լրատվական միջոցները, մեր զանգվածային լրատվությունը բավական այսպես ծեծեց այս խնդիրը անհարգի, ասեմ։ Անհարգի։ Այո, անհարգի ծեծվեց, որովհետև կարծես թե մի տեսակ պարտվողական մի փաստաթուղթ էին ուզում կապել մեր կաթողիկոսի հետ, որ նա պիտի ստորագրի ինչ-որ տարբեր տեսակի հարցեր պայմանավորող։ Բոլոր դեպքերում, ինչպես դուք գիտեք, դա վրացական աղբյուրների տարածած հաղորդագրությունը, որին չարձագանքեր չէր լինի, պարոն Այվազյան։ Պիտի արձագանք էինք, իհարկե, բայց բոլոր դեպքերում փաստաթուղթ չստորագրվեց։ Մայրաթորի ներկայացուցիչը այստեղ հերքեց, որ այդպիսի բան չի եղել։ Մայրաթորի ներկայացուցիչը այստեղ հերքեց, իսկապես ես լսեցի ձեր հաղորդում այդ ժամանակ, բայց Մայրաթորի ներկայացուցիչը այն տեսակետին, որ շուկայական հարաբերությունների տրամաբանություն կար այս մեր հանդիպման մեջ, ես կարծեմ, թե չպիտի մենք խուսափենք այսօր շուկայական հարաբերություններից, նաև հոգևոր կյանքի որոշ խնդիրներ լուծելուց։ Ինչու ոչ, ինչու ոչ, օրինակ։ Այսինքն մտածում եք, որ կաթողիկոսները նստել են և ինչ-որ բանի շուրջ առևտուր են։ Կաթողիկոսները առևտուր չեն անում, բայց յուրաքանչյուր կաթողիկոս իր շահը պիտի հետամտի, այսպես թե այնպես յուրաքանչյուր կաթողիկոս իր հոտի, իր եկեղեցու, իր հոգևոր կյանքի կազմակերպման խնդիրներն ունի։ Եթե դրա անունը դնում ենք առևտրային տրամաբանություն, թերևս այդպես կարելի անվանել։
Հիմա դուք ինչ եք կարծում, տևական բանավեճ էր մինչ այդ ընթանում, ճիշտ է, տարիներ շարունակ, մենք խոսում ենք, որ մեր եկեղեցիները մեր թեմը Վրաստանում չունի համապատասխան։ Կարգավիճակ չուներ։ Հիմա սա այդ կարգավիճակն է, որին մենք ձգտում ենք այդ ժամանակ։ Ես հիմա, ես ինքս հիմա այս երկու օրը ուսումնասիրեցի, տեսնի ինչ է նշանակում կարգավիճակ։ Ինչ է նշանակում կարգավիճակ։ Եվ այստեղից մամուլում եղած նյութը հանեցի։ Շատ հետաքրքիր, ընթերցենք ընդհանրապես, միասին։ Իրավաբանական անձի կարգավիճակը կազմակերպությանը եւ ոչ այստեղ եկեղեցուն։ Կազմակերպությանը, որտեղ եկեղեցիներ են բոլոր դեպքերում, կարելի եկեղեցուն կամ հոգևոր հաստատությանը կարելի է գրել։ Չէ, կարևոր բան եք ասում, ասես։ Կազմակերպությանը թույլ է տալիս իրականացնել քաղաքական, պետական, սոցիալական, լուսավորչական, մշակութային, հանրային եւ այլ գործունեություն։ Ուր է այստեղ հոգևոր գործունեությունը։ Եվ այլնի մեջ երևի։ Եվ այլնի մեջ թերևս, իսկապես կամ հանրային, չգիտեմ, ինչի մեջ։ Իրավաբանական կարգավիճակ, անձի կարգավիճակը, բոլոր երկրներում մոտավորապես նույն բանն է։ Դուք ասում եք կազմակերպության, այսինքն կազմակերպությունը գրված մամուլի տեղեկատվության մեջ։ Ես օրենքը ուղիղ ինքս չեմ կարդացել, չգիտեմ ինչպես այնտեղ ձևակերպված։ Թերևս կազմակերպությունը այստեղ, այսինքն մեր թեմին Վրաստանում հիմա դիտարկում են որպես կազմակերպություն։ Ոչ թե միայն մեր թեմին, այլ բոլոր այն թեմերին, բոլոր այն եկեղեցիներին, ում համար այս օրենքը նախատեսվել է եւ հինգն են, ինչպես դուք ասացիք, եւ բոլոր հստերության դիտվում են կազմակերպության կարգավիճակով եւ նրանց գործնայության ոլորտի, այս ֆունկցիոնալ գործառնության ոլորտի մեջ հոգեվոր գործնայությունը որպես այդպեսին չի նշված։ Հոգեվոր գործնայությունը չնշելուց բացի, այսինքն սա բնավել մեր ուզածը չի։ Ես չեմ կարծում, ճիշտ ասած, որովհետև պետք չի շտապել, որովհետև այնուամենայնիվ մի քայլ է արվում հիմա, որ մեր եկեղեցին ստանում է կարգավիճակ, որովհետև ես երկու օր առաջ տեսել եմ Վազգեն Սրբազանին վերայոց թեմի առաջնորդին, եւ նա բոլոր դեպքերում լիահույս է, որ սրան պիտի հաջորդեն ավելի կոնկրետ քայլեր։ Սա ինչ է նշանակում։ Սա դեռևս չի որոշում հայկական եկեղեցիների վիճակը, հայկական եկեղեցիների պատկանելության հարցը, հայկական եկեղեցիների նկատմամբ վերահայոց թեմի իրավունքների խնդիրը չի լուծվում։ Երևի դրան հասնելու համար մենք ուրիշ քայլերի պիտի դեմենք, կամ դրան հաջորդող իր ինչ որ քայլեր պիտի լինեն, որովհետև եթե ինչ որ մի կազմակերպության իրավունք է տալիս առանց պետության վերահսկողության ինչ որ ֆունկցիաներ իրականացնել, դա դեռ չի նշանակում, որ այնտեղ եղած բոլոր հայկական եկեղեցիները, որոնք անթիվ անհամար են, 400-500 եկեղեցի են գոնեցել ժամանակին, որոնցից այսօր 60-ը բոլոր դեպքերում կարելի է դեռևս հետ ունենալ, հետ ստանալ։ Հիմա ինչպես է լուծվելու նրանց կարգավիճակը, նրանց պատկանելության հարցը։ Հիմա այս որոշումը այդ 60-ին կառնչվի եւ ինչ կան։ Ես չեմ, չգիտեմ, ես չեմ կարող այս պահին ինչ որ բան ասել, որ անպայման սրան հաջորդելու է մի օրենք, մի որոշում կամ մի համաձայնագիր, որով բոլոր մեր հայկական եկեղեցիները, որոնց մի մասն էլ իմիջիայլոս կասկածելի պատկանելության խնդիրը առաջացրել վրաց եկեղեցու կողմից, նրանք անմիջապես կանցնեն վիրահայոց թեմին։ Եվ այնպես որ սա դեռևս ոչինչ չի ընդհանրում։ Սա ընդամենը արձանագրում է մի փաստ, որ մինչև հիմա կարգավիճակ չունեցող հայոց եկեղեցին ունենում է իրավաբանական անձի կարգավիճակ։ Սրանից հետևող իրենց օրենքով նախատեսված հետևություններով։ Գիտեք, ըստ երևույթին դեռ հարկ չկա շտապելու, որովհետև առաջին ընթերցմամբ է այդ փոփոխություններն ընդունվել, եւ այդ փոփոխություններին դեմ է Վրաստանի ինդիմադիր խորհրդարանական այդ խմբակցությունը, որը կարծում է, որ վրացական եկեղեցին համանման կարգավիճակ պետք է ունենա Ադրբեջանում եւ Վրաստանում։ Դե հիմա ես որքան լսեցի մեր եկեղեցական, այսինքն նրանք ինչ որ բան պահանջ, դրա դիմաց պիտի պահանջում։ Այն ինչ որ հիմա իրանք են պահանջում, այն ինչ որ իրանք մոտ ընդհանուր ձևակերպումների շրջանակներում վերապահվում է, տրվում է վիրահայոց թեմին, հայկական եկեղեցուն Վրաստանում, մենք միշտ էլ պատրաստ ենք այդ անել, որովհետև այն ինչ որ իրենք են ուզում, դա կարելի է անել ցանկացած պահի։ Չկա եկեղեցի, չկա հոգևոր հոտ, չկա եկեղեցու խնդիր, չկա հավատացյալի խնդիր, չկա պատկանելության խնդիր։ Այստեղ նրանց կարգավիճակը ոչինչ չի որոշում։ Իսկ այնտեղ դարավոր մեր 7-րդ դարի ձեր ասածները իրենք էլ գիտեն, չէ՞։ Իհարկե գիտեն։ Բայց ինչ է ուզած իրենց։ Իրանք մտածում են, որ բոլոր դեպքերում ինչ որ վիճելի խնդիրներ ունեն, 11-14-րդ դարերում մենք հայ-վրացական ընդհանուր մի պատմություն ունեցանք, գիտեք, 11-14-րդ դարերում այն ժամանակ Հայաստանի տարածքում մինչև կանի, անիմ, ղարս, կարս մինչև այնտեղ քաղգետոնական եւ հունադավան եկեղեցներ կային, եւ հիմա ենթադրում են կամ հիմա մտածում են, որ դրանք կարող էին նաեւ վրացական լինել, ավելի շուտ իրենք գտնում են, որ վրացական պիտի լինեն դրանք, բայց քաղգետոնական հայերեն եղել, հունադավան հայերեն եղել,
որևէ մեկը, որ ինչպես պիտի ապացի, որ եթե կարծում եղել է քաղաք գիտնական եկեղեցի, հավատացել է եղել է վրացի, այդպես չի կարող ունել, չէ՞։ Տեսեք, պարոն Այվազյան, դուք երբևէ մտածել եք, թե ինչու են վրացիները հենց այդ կետից կարճում այս վեճում։ Դե մենք հիմա ընդհանուր եկեղեցական կարող են ուրիշ բան բռնել, չէ՞, ուրիշ չէ, բռնելու միակ տեղը դա է, ուրիշ բռնելու բան չկա։ Բայց շատ անիրական, անիրական այնքանը, որ պատմություն է։ Մենք նույնիսկ նրանք Զաքարյանների օրոք փորձեցին հայկական զինվորների համար վրացական տեսակարգով մի պատարակ անել զորքերի համար, իրենք փորձեցին եւ չկարողացան անել։ Մխիթար Գորշը մի փաստաթուղթ պատրաստեց, բողոքեց այդ կարգի դեմ եւ այդ ժամանակ նա չարեցին։ Այսինքն, երբ որ վրացին վրացական եկեղեցին 608 թվականին անջատվեց հայկական եկեղեցուց, որում շատ հետաքրքիր ձևակերպում է, հավասարների մեջ առաջին հայկական եկեղեցին էր, վրացին հավասարների վրացական եկեղեցին միջավելի ետ էր, որովհետև հայոց եկեղեցին էր նշանակում նրանց, ընդրում նրանց եպիսկոպոսներին եւ այն, այսպես վերին դասին, կամ ոնց որ մենք ժամանակին եղել է ժամանակին Գրիգոր Լուսավորի ժամանակ դրսում հաստատված բաներ ենք ունեցել, իսկ Կեսարիայում իսկի բան եղել է։ Բայց հետո երբ որ նրանք մեզ հետ հակադրվեցին եւ երբ որ քաղաքական հանգամանքների բերումով հայ եւ վրացի եկեղեցիները կողք-կողքի ապրելու, կողք-կողքի աշխատելու հոգեվոր խնդիրներ լուծելու հնարավորություն ունեցան, այն ժամանակ մի տեսակ կարծես թե քաղաքական վարչական մի ընդհանուր կյանքով ապրեցին հայ եւ վրաց պետությունները, եւ այն ժամանակ վրացական եկեղեցին շատ ավելի ուժեղ էր, որտեղ մենք ներքին դժվարություններ ունեինք, խնդիր ունեինք, եւ այդ ժամանակվանից են գալիս նրանց այս նկարտումները, որ հայկական տարածքում այն ժամանակ եղել են այդ իրենց համարվող ուղափառ եկեղեցիուն համարվող կենտրոններ, տաճարներ, եկեղեցիներ, ինչպես իրենք են ասում, եւ հիմա դրանց խնդիրը պիտի քննարկվեր։ Եվ այս խնդրով շատ ճիշտ եմ գտնում ես այն մարդկանց տեսակետը, չնայած մեզ հանձնաժողովներ են պարտադրում տարբեր տեղերում, որպեսզի հարցակնացնեն եւ սպանեն, եւ վրաց պատրիարքի ամբողջ նպատակը դա էր։ Եվ պատկերացրեք այս պարագայում, չնայած նորից եմ ասում, մենք շատ տխուր հանձնաժողովների կենսագրություն ունենք եւ ամեն ինչ մերցնելու, սպանելու ճանապարհն է հանձնաժողով ստեղծելը, որը նույնիսկ այս վերջին շրջանում փորձեցին թուրքերը մեզ պարտադրել կամ չգիտեմ ինչ անել, որ այդպես էլ ձախողվեց։ Բոլոր դեպքերում այսօր այս խնդրի շուրջ հանձնաժողով ստեղծելը ճիշտ է, որտեղ ոչ մի փաստաթուղթ, ոչ մի իրավ ստացել է, ճիշտ է ասում։ Այո, այո, ինչու, որտեղ մեկն միշտ է քննարկվում գովազդից հետո։ Այո, կարճատև գովազդային ընդմիջում, որից հետո կվերադառնանք զրույցին Հովհաննես Այվազյանի հետ։ Հեռանկարի եթերում, հեռանկարում այսօր Հովհաննես Այվազյանը, Հայկական Հանրագիտանի գլխավոր խմբագիր տնօրեն, Ջավախ Քարինակցական միության նախագահության անդամ։ Եվ այսպես, պարոն Այվազյան, ինչու հանձնաժողով, ինչու հանձնաժողով, որովհետև այսօր բոլորը գիտեն, մենք էլ պիտի իմանանք, որ վրաց եկեղեցին ավելի քան ուժեղ իր երկրում։ Եվ եթե մենք այսօր դժվար բանակ, բայց գիտակցում եք, չէ՞, որ վտանգավոր բան եք առաջարկում։ Ոչ, չէ, չեմ առաջարկում վտանգավոր բան։ Ես գտնում եմ, որ դա պիտի բոլոր վտանգները ցրի։ Ես չեմ կարծում, որ այսօր ուրեմն ընդ որում առաջարկում են ոչ հոգևորականների բացակայությամբ, այսինքն կաթողիկոսներ, եպիսկոպոսներ, տարբեր տեսակի հոգևորականներ չպետք է այնեն հանձնաժողովի հետ, պիտի խոսի պատմությունը, պիտի խոսի վավերագրությունը, պիտի խոսի եկեղեցին։ Բայց պատկերացնում եք այդ իրավիճակը, երբ վրացի պատմաբանը նստում եւ ասում է՝ սա է պատմությունը, հայ պատմաբանը ասում է՝ ոչ, պատմությունը դա է։ Ուրեմն գիտեք ինչ, մենք էլ մի քիչ ինքներս պիտի կարողանանք նաեւ պատմության դիվանագիտությունը հասկանալ, գիտեք։ Եթե դուք մտածում եք, որ մեր կաթողիկոսը պիտի գնար այնտեղ եւ բոլոր եկեղեցիները միանգամից վերցներ ու գար ասեին, հրաշալի է, եկել եք, ձեր եկեղեցիները ձեր հոգեվոր հոտին նվեր, ես չեմ պատկերացնում, որ իսկ բան կարող է։ Չէ, ոչ ոք այդպես ակնկալիք չուներ, բայց ինչ որ համաձայնության ակնկալիք կար, որ երկու կաթողիկոսները, եթե այդքան տևական ժամանակ չէին հանդիպել եւ հանդիպում են, նշանակում ինչ որ բան առանց պիտի լինի։ Ես գոնե այսպես աչքի համար տեսանելի քննարկումներ կամ ասենք կաթողիկոսների միջև զրույցներ, միջ եկեղեցական հանդիպումներ, բաներ 2001 թվականին է եղել մեզ մոտ ընդհանրեն Իլիա III-ը։ 2001-ից մինչև այսօր անցել է 10 տարի։ 10 տարվա մեջ դուք կարող եք որևէ փաստաթուղթ ցույց տալ, որևէ հարաբերության արձանագրություն ցույց տալ վրաց եկեղեցու հետ։ Չի եղել։ Եվ ես չեմ կարծում, որ այս տեսակ փաստաթղթի բացակայության պայմաններում կաթողիկոսներ առանձին եկեղեցիների պատկանելության հարց են քննարկել։ Այսինքն ձեր նկարագրածը ենթադրում է, որ մինչ այդ եղել են լարված հարաբերություններ։ Հիմա կա եղել է սառեցված հարաբերություն։ Հիմա այդ սառեցվածությունը անցել է կամ լարված։ Սառեցվածությունը ուզում է բացվել։ Կամ մեր կաթողիկոսի այցելությունը երկու խոշոր խնդիր լուծեց։ Առաջինը, որ վրաց եկեղեցուից սկսվեց երկխոսություն, եւ երկրորդը, որ կաթողիկոսի այցելությունը ցույց տվեց
վրաց եկեղեցուն, վրաց եկեղեցու առաջնորդին, որ այստեղ կան բազմահազար հավատացյալ հայ քրիստոնյաներ, բազմահազար, եւ այդ իր աչքով, սեփական աչքով Իլիա II-րդը որ այդ ամեն ինչը տեսավ, կարծեմ թե նրա հոգեբանության կամ տրամաբանության մեջ ինչ որ բան կարող է փոխվել։ Նայեք, մի նկատ առնում եմ։ Էշմիածնի պատասխանատուն այստեղ այս տաղավարում ասում էր, որ այն կնճիռը միջ եկեղեցական, որ գոյություն ունի տարիներ շարունակ, դա միայն Էշմիածնի խնդիրը չի, դրան պիտի գումարվի նաև պետական այրերի մասնակցություն այդ կնճիռը հարթելու համար։ Ճիշտ ասած։ Հիմա հետևի իմ ասածին հետևի հարցը։ Ինչ է կարծում այստեղ Վրաստանում։ Դուք նոր ասացիք Վրաստանում եկեղեցին շատ ուժեղ է։ Ո՞վ է ում թելադրում եւ այդ հարաբերություններում, եթե պետությունը պետական մակարդակն է խառնվում, ո՞վ պիտի լինի թելադրող այդ կնճիռի արդյունքում։ Եթե եկեղեցու հետ խնդիր ունենք, իհարկե եկեղեցու առաջնորդը պիտի որոշի։ Իսկ մեր խնդիրները բազմաթիվ խնդիրներ ունենք, ինչպես դուք ասացիք, միջ պետական։ Թողնենք դեռ եկեղեցու մասին ենք խոսում, պարոն։ Եկեղեցու մասին ենք խոսում։ Ես կարծում եմ, եկեղեցին ասում է, որ պետությունը պիտի օգնի, պետությունը պիտի այստեղ անմիջական մասնակցություն ունենա։ Եվ ես ենթադրում եմ արտգործնախարարի այցելությունը Թբիլիսի նաև դրա հետ էր առնչում։ Հրաշալ է, եթե այդպես ենթադրում եք, թող այդպես լինի, բայց եթե այսօր կաթողիկոսը ուզեց պետությունը հաստատ նրան կաջակցի, որպեսզի հայոց հետ հարցերը լուծվեն, քնջիրները, ես այդպես գոնե համոզված եմ։ Հիմա հակառակ կողմից դիտարկենք, եթե Վրաստանում պետությունը Սահակաշվիլին ուզենա եւ կաթողիկոսը ընդդիմանա, Սահակաշվիլին կկարողանա այդ հարցը կարգել։ Դժվար է լինելու։ Եթե կաթողիկոսը չուզեց, խնդիրը չի լուծվի։ Ես այդ ցիտը պատվորություն ունեմ։ Լավ։ Դուք ասացիք 6 տասնյակի մոտ եկեղեցիներ ունեն, որոնք այսօր անվիճելի է, որոնց հայկական։ Այո, իհարկե, կան եկեղեցիների մի խումբ կա, մի 8-10 եկեղեցու։ Հիմա մի քիչ նեղացնենք շրջանակը։ Ջավախքում նրանք ինչու են մատը դրել հատկապես այն եկեղեցիների վրա, որոնք վիճելի են համարում նրանք։ Դե որովհետև նրանք այնտեղ իրենց դարձնելու, սեփականելու կամ պատկանելությունը իրենց օգտին ճշտելու խնդիր ունեն։ Այն որ ուղիղ ճիշտ եւ ճիշտ հայկական են եւ որևէ կասկած անգամ չկա կամ որևէ փաստաթուղթ չունեն, որ դա կարող է վրացական լինել, ինչպես կարող են մատը դրա վրա դնել եւ պնդել, որ սա պիտի տան։ Հիմա հաջորդը։ Վրաստանի խորհրդարանը այնուամենայնիվ քայլ է անում, որին պիտի արձագանքել։ Այո։ Հիմա այստեղ ինչը պիտի դեր խաղա։ Միգուցե ծուղակ է վրացական կողմից առաջացել։ Չեմ կարծում։ Ես չեմ կարծում։ Ես կարծեմ, թե նրանք բացի մեր միջ եկեղեցական հարաբերությունները կարգավորելու կամ միջ եկեղեցական այս կապերը կարգավորելու խնդրից, նրանք աշխարհի առաջ նույնպես խնդիրներ ունեն։ Նրանք ազգային փոքրամասնությունների նկատմամբ խնդիրներ ունեն Եվրախորհրդարանի եւ տարբեր տեսակ կազմակերպությունների առջև, այնպես որ ուղիղ այսպես մեզ հետ պետք չի կապել այս ամեն ինչ, որ կատարվում է։ Եվ մենք պիտի ընդհակառակը, եթե մեզնից որևէ բան է կախված լինելու, մեր եկեղեցուց, մեր ժողովրդից, վիրահայոց, վիրահայերի, մեր հայրենակիցներից, պիտի այնպես արի, որ այս օրենքը աշխատի։ Պարոն Այվազյան, հիմա փոխադարձ պահանջներից, առաջում եկեղեցիներն են քննարկում, եկեղեցիների փոխադարձ պահանջներից, որն է իրական, ինչ է կարծում, որ հարցին պիտի լուրջ վերաբերել։ Գիտեք, օրինակ եկեղեցու պատկանելության հարց է դրված։ Ասում են այս եկեղեցին մեր կողմից։ Չէ, իրենց։ Մենք որևէ խնդիր չունենք, մենք ընդամենը մերը պահպանելու խնդիր ունենք։ Նրանք մերը վերցնելու խնդիր ունեն։ Իսկ մենք մերը պահպանելու խնդիր ունենք։ Այսինքն մեր տեսբաները, մեր խնդիրները տարբեր են։ Եթե նույնիսկ հայկական եկեղեցի է, կառուցվել է հայերի կողմից, պարզվում է ուսումնասիրությունով, պարզվում է, որ դա կառուցվել է ինչ որ վրացական եկեղեցու հիմքի վրա։ Նման տրամաբանություն։ Իհարկե այստեղ արդեն հարցը տրամաբանության շրջանակներում լուծելը դժվար է, այդ առաբար պետք է լինել խորագիտակ մասնագետ, հավաքվել ազնիվ շիտակ մտավորական, որ այսօր շատ դժվար է պատկերացնել, եթե ազգային խնդիրն է, ազգային եկեղեցու խնդիրն է, այնուամենայնիվ կողմնապահություն պիտի լինի եւ պիտի այդ ճակատում կարողանան հաղթել։ Եթե հաղթեցինք, ինչի համար եմ ասում, հիմա հարմար պահ է։ Եթե հաղթեցին եկեղեցին այսօր Վրաստանում ուժեղ է եւ այս ուժեղը ինչու է հիմա հարմար։ Շատ հարմար է, որովհետեւ եթե մենք կարողացինք այս պայմաններում Իլիա II-ի եւ նրա քաղաքականությունը շարունակող հաջորդների կողմից այս խնդիրը լուծ, ապագայում դա այլևս անվերադարձու լուծված խնդիր կլինի։ Որևէ մեկը չի գա եւ վիճարկի նորից այդ լուծումը, հասկանում եք, դրա մասին եմ ասում։ Հիմա մի հարց էլ եւ ավարտենք, թեև մի քիչ կոնտեքստից հեռու է գտնում այդ հարցը։ Դուք Ջավախ հայրենակցական միության նախագահության անդամ եք։ Ես երկար ժամանակ նախագահ եմ եղել։ Երկար ժամանակ նախագահ եք եղել։ Կարծեմ մի քանի այդպիսի ընկերություն կազմակերպություններ կան, չէ՞։ Այո։ Միշտ երկու։ Երկու։ Այսօր երկու։ Այսօր երկու։
Ինչու ջավախը մի թիմով հանդես չի գալիս, կարող եք ասել։ Դա շատ պարզ եւ պարզունակության հասնող մի խնդիր է, որովհետեւ տարբեր քաղաքական ոլորտների շահերը հետապնդում տարբեր խմբեր։ Բա եղավ, մենք ինչից ենք խոսում, պարոն։ Ինչից են, իսկապես ինչից են խոսում, ինչ կարող ենք անել, երբ որ մենք ինքներս մեր մեջ չենք կարող շատ պարզ հարցեր լուծել։ Այսինքն հարցը նաեւ ջավախի ներսում է։ Ջավախի ներսում հենց բուն ջավախքում խնդիրներ կան։ Ջավախեցիների մեջ խնդիրներ կան այս մեր հայաստանյան տարածքում։ Եվ եթե մենք այդ բաները չենք կարող լուծել, եւ վրացին քուր չի տեսնում է։ Վրացին ոչ միայն չի տեսնում, այլև նպաստում է, որ այդպես լինի։ Եվ այնպես որ իսկ մենք այդ բան կուլ ենք տալիս այդ խայծը, լինում է։ Լավ չի, ես դա հիմա ասում եմ ամոթով, բայց պիտի ասես, որ կարողանաս հաղթահարել։ Լավ, այսօր բավարարվենք հասվածով եւ սպասենք, տեսնենք խորհրդարանը վերջնական տարբերակում ինչպիսի օրենքներ։ Ինչ էլ որ լինի բոլոր դեպքերում, սա երկխոսության սկիզբ է, սա պետք է ողջունել։ Լավ։ Այսպեսին էր վերանկարը Հովհաննես Այվազյանի մասնակցությամբ Հայկական Հանրագիտանի գլխավոր խմբագիր տնօրեն Ջավախ Կարինակցական Միության նախագահության անդամ։ Հաջողություն։